Գյուրջան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Մասնակցում եք ակցիային, ձեր ակնկալիքները ինչ եք ակնկալում այս Ինչ ենք նախ տեսեք, այս 2025 թվականի փետրվարի 17-ին ՄԱԿ-ում մի զեկույց է այսպես ներկայացվել եւ ընդունվել, որով ՄԱԿ-ը փաստել է, որ դատավարությունները Բաքվում իրավաչափ են, հատկապես Ռուբեն Վարդանյանի նկատմամբ իրավաչափ են այդ զեկույցները։ Հետագայում պարզվել է իմ մասնավորի Օկամբոյի մասնակցությամբ ջանքերով պարզվել է, որ այդ աշխատանքային խմբի ղեկավարը կապ ունի ադրբեջանական կառույցների հետ եւ աշխատանքային խմբի ղեկավարը, որի անունն է Յաննա Յուտկիվսկա, նրա ամուսինը Ուկրաինայում գտնվող Սոկար ընկերության հետ կապ ունի եւ արմատներով ինքը ադրբեջանցի է, ճիշտ է, երկար ժամանակ ապրում է Ուկրաինայում, բայց արմատներով ադրբեջանցի է եւ այսինքն գործել է ի պաշտպանություն Ադրբեջանի։ Ստացվում է, որ ՄԱԿ-ի կառույցներում ադրբեջանական գործակալներ են, ես չգիտեմ ՄԱԿ-ը դրանից տեղյակ է թե տեղյակ չէ, այսինքն անարդարություն է տիրում, անաչառ են իրենց զեկույցներում։ Այդ է պատճառը, մենք այսօր եկել ենք ՄԱԿ-ի գրասենյակի առջև մեր բողոքը արտահայտելու, որպեսզի իրենք մաքրեն իրենց կառույցները, ավելի արդար լինեն, անաչառ լինեն եւ ինչ որ խնդիր քննարկելուց ավելի խորանան այդ խնդիրների մեջ, այլ ոչ թե հենց այսպես զեկույցներ հայտարարեն։ Այս դրա մասին է այսօր մեր բողոքը ՄԱԿ-ի գրասենյակի առջև։ ՄԱԿ-ից ինչ ակնկալիքներ ունեք։ Դե ՄԱԿ-ից ակնկալիք ունենք, որ ի վերջո իրենք մի հատ կքննեն այդ հարցը, կտեսնեն արդյոք այդպես է, որ այդպես է մենք տեղյակ ենք, մենք գիտենք, որ այդպես է, բայց նաև կմաքրեն իրենց կառույցները, հետագայում ավելի անաչառ կլինեն։ Այդ դրա մասին է խոսքը, բայց կմաքրեն կառույցը։ Այո, դրա մասին։